Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարության խոսնակ Ջոն Քիրբին հայտարարել է, որ իրենք շարունակում են հետևել Դոնբասի իրավիճակին և կոչ են անում Ռուսաստանին մեղմացնել Ուկրաինայի հետ լարվածությունը։ Նա ընդգծել է, որ Ռուսաստանը պետք է հարգի Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Պաշտպանության նախարարության խոսնակը նաև նշել է, որ Վաշինգտոնը Կիևին է տրամադրել սպառազինության մահաբեր և ոչ մահաբեր տեսակներ, որպեսզի ուկրաինացի ժողովուրդը ավելի լավ կարողանա ինքնապաշտպանվել։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ սկսվում է զինված ուժերի մարտական պատրաստության ստուգումը։ Լինելու է ավելի քան 4000 զորավարժանք և աշխարհագրությունը հասնելու է միջև Կուրիլյան կղզիներ։ Շոյգուն պահանջել է, որպեսզի վարժանքներն անցկացվեն բարձր մակարդակով և ռազմական տեխնիկայի տեղաշարժի ժամանակ ապահովի անվտանգությունը։ Ռուսաստանի կողմից անցկացվող մեկ այլ վարժանքների մասին խոսել է արտաքին գործերի նախարարը։ Այս դեպքում խոսքը Պակիստանի հետ համատեղ անցկացվող զորավարժանքների մասին է։ Սերգեյ Լավրովը հայտնել է, որ հակահաբեկչական ներուժի ամրապնդման համար Ռուսաստանը շարունակելու է Պակիստանի հետ համատեղ վարժանքները։ Լավրովի խոսքով Մոսկվայի և Իսլամաբադի միջև բարեկամական ու կառուցողական հարաբերություններ են ստեղծվել։ Կշարունակենք աջակցություն ցուցաբերել Պակիստանի Իսլամական Հանրապետությանը ուժային գերատեսչությունների հակահաբեկչական պոտենցիալի ամրապնդման գործում համատեղ վարժանքների անցկացման միջոցով, նշել է ՌԴ արտաքին գործերի նախարարը։ Շարունակում են լարված մնալ ԱՄՆ-ի Իրան հարաբերությունները, չնայած այն փաստին, որ Իրանի նախագահն այսօր առավոտյան հայտնել է, որ բանակցությունների նոր փուլ է սկսվում։ Մինչ այդ Սպիտակ տան մամուլի խոսնակ Ջեմ Պսակին հայտնել էր, որ ԱՄՆ-ն պատրաստվում է միջուկային ծրագրի շուրջ երկարաժամկետ բանակցությունների գնալ Իրանի հետ։ Այս մասին նա հայտարարել էր Վիեննայում ընթացող գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի շուրջ բանակցությունների ֆոնին։ Նա մասնավորապես նշել էր. «Բանակցությունները տեղի են ունենում մեր եվրոպացի գործընկերների միջոցով. Ակնկալում ենք, որ բարդ փուլեր են սպասվում և որ բանակցային գործընթացը երկարատև կլինի, և մենք շարունակում ենք հավատալ, որ դիվանագիտական ուղին առաջընթացի ճիշտ ճանապարհն է»։ Իսկ իրանցի ու ամերիկացի պաշտոնյաները, ովքեր մասնակցել են բանակցություններին, հայտարարել են, որ Իրանի միջուկային գործարքի ճակատագրին նվիրված բանակցություններից առայժմ լուրջ սպասելիքներ չկան։ Այս հակասական կարծիքների ֆոնին Իրանի նախագահ Հասան Ռոհանին այսօր կայացած կառավարության նիստի ժամանակ հայտարարել էր, որ եթե ԱՄՆ-ն ցույց տա իր ազնվությունը, ապա իրենք 4+1 ձևաչափով կբանակցեն միջուկային գործարքի շուրջ։ Նրա խոսքով հանդիպումից հետո սկսվել է միջազգային հարաբերությունների և միջուկային գործարքի պատմության նոր փուլ։ «Ես 3 տեղի ունեցած հանդիպում միջազգային հարաբերությունների նոր էջ եմ բացել։ Եթե ԱՄՆ-ն ցույց տա իր ազնվությունը, ապա մենք կարող ենք բանակցել 4+1 ձևաչափով», հայտարարել է Ռոհանին։ Շարունակում են օրակարգում մնալ նաև առողջապահական ոլորտին առնչվող թեմաները։ Շատ հաճախ ոլորտին առնչվող խնդիրների լուծումները ենթադրում են պետությունների ջանքերի մեկ տեղում, նաև հավասարության հաստատում։ Այս գաղափարին է միտված առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից ապրիլի 7-ը առողջության համաշխարհային օր հռչակելը։ Օրը տարբեր կարգախոսներով ու նշանաբաներով նշվում է ամեն տարի և նվիրվում է առողջապահության որոշակի խնդրի վերհանմանը։ Կառուցել ավելի արդար և ավելի առողջ աշխարհ բոլորի համար, սա է այս տարի որպես կարգախոս ընտրվել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այս կարգախոսով կոչ է անում ոլորտում անհավասարությունները վերացնելու ուղղությամբ համատեղ քայլեր ու միջոցներ ձեռնարկել։ Նշենք, որ ավելի արդար ու ավելի առողջ աշխարհ կառուցելու համաշխարհային արշավը տևելու է 1 տարի։ Արմինե Պետրոսյան, Օրլրատվական։